Հասարակները իրենց բնական ընդվզումն են արտահայտել Մարիո Թիրանոցի մոտ եւ կարծում եմ, որ այդ մի քանի տասնյակ երիտասարդները, դաշնակցության երիտասարդականի անդամները ասել են այն, ինչ որ այսօր մտածում էր ողջ հայ ժողովուրդը, ուղղակի իրենք են հայ ժողովրդի մտածումն արտահայտել եւ այս անգամ ուղղակի սրիկայությունը արդեն կարմիր բերետավորների կողմից ես արդեն սկսել եմ կոպիտ այդ բառերն օգտագործել, որովհետև նախորդ 1.5 տարիների ընթացքում բազմաթիվ բախումներ են եղել, բազմաթիվ միջադեպեր են եղել, բռնություն են գործադրել, բայց այս անգամ կարմիր բերետավորները որոշել են Փաշինյան, Ալիև տանդեմին ծառայեն մինչև վերջ։ Եվ աղջիկների նկատմամբ բռնություն գործադրելով, ցույցի մասնակիցների նկատմամբ բռնություն գործադրելով բերել են ոստիկանություն, որտեղ այդ նույն հուզական տրամադրությունը շարունակվել է եւ հիմա հարուցում է քրեական գործ։ Դեռ քննություն պետք է լինի, բայց սա է, այս անգամ արդեն հասել են լրատվամիջոցների, երկիր մեդիայի լրագրողներից մեկը ևս հակառակ նրան, որ ունեցել է տարբերանշան, ներկայացել է, հակառակ դրան վերմաներին ենթարկել ոստիկանություն եւ երկիր մեդիայի լրագրող Անին Նահապետյան հանցագործության մասին հաղորդում է տալիս, այստեղ ժամանել է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի արագարտագանքման խումբը, ներսում են նաեւ փաստաբաններ, մի բոլոր Վերման ենթարկվածները հանդիպեցինք, այնտեղ 1-2-ի նկատմամբ նաև ֆիզիկական ուժի արդյունքում հետևանքներ կան, աղջիկներից մեկի ձեռքն էր ցավել, վնասվել, այդ ամենը չկարծանագրվի, բայց նաև ոստիկանների հետ խոսելիս ասում ենք, նայեք, այս 1.5 տարվա ընթացքում բազմաթիվ անգամ նման դեպքեր եղել են, որ ըմբռնումով ենք մոտեցել, կռիվ ենք տվել, բերման ենք ենթարկվել, շատ-շատերի նկատմամբ քրեական գործ են հարուցել, բայց սա աննախադեպ էր, սա աննախադեպ էր կարմիր բերետավորների ուղղակի այս տմարդի պահվածքով։ Ամեն մեկ այսօր գնալու է տուն, ներողություն եմ խնդրում են նրանցից, ովքեր մարտի դաշտում են եղել եւ շատ-շատ ոստիկանները նաեւ զոհվել, բայց գնալու են տուն, նայելու են իրենց ընտանիքի անդամներին, հիշելու են իրենց ընկերներին, որ զոհվեցին, ու ասելու են այսօր Թուրքին, Ալիևին ու Փաշինյանին են պաշտպանում։ Մինչև ժամը 11:00-ը 4